Երևությունը խնդրում մի փոքր վատառողջ եմ, դրա համար ձայնս մի փոքր երևի թե լավը չլինի, բայց ոչ ասեմ յոլակը տանենք. Շնորհակալություն, որ գրանցում եք ալիքիս, շնորհակալություն նրանց, ովքեր որ հենց հիմա կգրանցվեն, գրանցվեք, լայքեր դրեք և տարածեք այն, բարև ձեզ. Գիտեք, երբ որ ամուսինը լինում է մի փոքր վատ ամուսին, հա, չգիտեմ, մեկ-մեկ դավաճանում, հա, մեկ-մեկ չի կարողանում լավ փող աշխատել, մեկ-մեկ նույն մի խոսքով, ոնց որ ասում են, տենց այնքան է հաջող չի, բայց երբ որ կինը լավնա, ընտանիքը լինում է ամուր, ճիշտ է, ամեն ինչ կնոջ վրա է, ոնց որ ասում են, բարդվում, հա, անգամ փող աշխատելը, բայց ընտանիքը չի քանդվում, երբ որ կինն ավատը լինում, ասենքն, նու այս ասենք, դավաճանում ամուսնում, դա բնականաբար ընտանիքը քանդվում է շատ շուտ, կամ եթե փնթի անում է, ինչին այն դառնում ավատ, անվորակ ընտանիք, մի խոսքով կնոջ վրա շատ բան է, շատ բան է, պատասխանատվությունը շատ է, ավելի շատ է, քան տղամարդու վրա, դա իմ անձնական կարծիքն է, ելնելով իմ անձնական փորձից իրելներս, մի գուցե դուք համաձայն չեք հետս. Ես երեկ մի post գրեցի, որ հիվանդ պառկած եմ իմ տաք սենյակում, թե եմ խմում և ինձ համար արխային հիվանդանում եմ, բայց Արցախում կան շատ ինձ նման հիվանդ մարդիկ, ովքեր որ սառը բնակարաններում են պառկած, կան նաև լուրջ հիվանդներ, որոնք որ հիվանդանոցներում են, չունեն դեղորայք, մրսում են, իր այլն ինձ իմ հետևորդները առողջություն մաղթեցին, էլի շատ շնորհակալություն ձեզ, և հետո տեսա Աննա Հակոբյանի պոստը, որ այսպես տակուկ շատ ռոմանտիկ միջավայր էր ստեղծել, ֆուտբոլ էր նայում և որ տոնածար բան և այլն շատ այդպես ճաշակով էր արված. Գիտեք, ես դա չեմ հասկանում, ճիշտ ասած, ես երբեք թույլ չեմ տվել ինձ երկրի առաջի տիկինների մասին, տիկնոջ մասին, որևէ քննադատական խոս կամ գրեհկություն, նկատողություն կամ մի վատ բան ասեմ, երբեք չեմ ասել Ռիտա Սարգսյանի մասին, այսպես շատ ասենք ուրախ զվարթքին էր, շատ լավ հարաբերություններ ուներ մեր որոշ շոու բիզնեսի ներկայացուցիչների հետ, դերասանների հետ, արվեստի նկատմամբ շատ էսպես ջերմ էր վերաբերվում, հա, երբեք վատ չեմ վերաբերվել Բելլա Քոչարյանին, որովհետև էսպես շատ զուսպ կիներ, երբեք իրեն թույլ չէր տալիս ինչ-որ տենց ակտիվություն. Առաջին նախագահի տիկնոջ չեմ էլ ճանաչում, չեմ էլ տեսել, գիտեք, առաջի տիկինը ինձ համար է հել ինչ-որ մի տես պետական սիմվոլ, որը որ բարիության, հումանիտար աշխատանքի, այսպես մայրության սիմվոլ է հել և իրականում քաղաքականության հետ կապ չի ունեցել, հա, ամուսինը կարող է լիներ շատ վատ, անընդունելի հասարակության համար, բայց առաջի տիկինը պետք է լինի այսպես մի փափուկ, մի պուպուշ, մի բան, որը որ բացի բարիությունից, ասենք ինքը ոչինչ չպտի արտացոլի. Ես ուզում եմ ասենք ուղղակի մի հատ հասկանամ իմ հետևորդների հետ և նաև այդ հարցը տամ տիկին Աննային, առաջի տիկնոջը. Գիտեք, այստեղ մնացել էին Արցախից երեխաներ, փոքրիկ երեխաներ, որոնք որ շատ էին ուզում վերադառնան տուն, իրենց մամաների մոտ, լացում են, վատ են զգում իրենց, ստրես են տանում, իսկ մենք գիտենք մանկական ստրեսերը ինչի է բերում հետո հետագայում, հա, մարդկանց համար, ինչքան ծանր են ստում այդ ամենը երեխաների հոգեբանության վրա, ասենք կարելի է, չէ, երեխեքին հավաքել, տանել Երևան պարկ, ինչ-որ մի զվարճալի մի հանդես կազմակերպել, մի լավ բան անել, գերի, հասկանում եք, հա,
ասենք դուք դրա համար եք, առաջիկինը դրա համար է ընդհանրապես։ Դա դրա համար չի, որ ասենք ավտոմատարին գնի չորերը, չգիտեմ ինչ էր անի, ինչ որ տենց պոստեր անի, տենց գեղեցիկ, տենց գլամուր, ինչ որ տենց գեղեցիկ բաներ գցի ասենք Facebook, մանավանդ որ դուք ընդհանրապես դրա մասին չեք, ասենք ոչ մի մեր առաջիկին Naomi Campbell-ը չի, ասենք, հա, և պետք է չի, որ լինի առաջիկինը, կարա լինի Մայր Թերեզայի նման ինչ-որ մի կերպար, ես իհարկե Արտակինը նկատի չունեմ, աստված մի այն ասե, բայց իր գործառույթը դա պիտի լինի, ես այդպես եմ կարծում, մի գուցե ես սխալ եմ ինձ իմ հետևորդը թող ուղի, չգիտեմ, գիտեք երևի թե այս մեր վիճակը, ինչ որ մենք այսօր ունենք, դա մեր անհետևողական աշխատանքի, սխալների կուտակման, այսպես ասած, տարիներ շարունակ սխալ ապրելու հետևանք է։ Բայց երբ որ սխալվում է հասարակ մարդը, ասենք ես կարա էի, ասենք տենց մի հատ ինչ-որ ուտեի, խմեի, բան, ու մի տենց այլանդակ փոստ անեի, սաղլ ինձ քրֆեին, ասեն չես ամաչում, թե մերսիդ եկա մարդ ես, ես վիճակում ասենք դա է, պետք ասել, կամ գոնես ուս մնա, մի ասա, բայց երբ որ դա անում է պետության հետ կապված որևէ մեկը, ընդդիմություն լինի, դիմություն լինի, կամ առաջիկին լինի, մանավանդ, ես դա չեմ ասում, ասենք ձեզ դուր է գալի, որ հիմա ձեր այդ պոստի տակ ահագին սենց մի շարնով հայհոյանք է գրած, իհարկե չեմ կիսում դա, ես ոչ մի պոստ չեմ արել, բան չեմ գրել, իհարկե, կոմենտ չեմ արել, ասեցի սենց դիմեմ երևի, և դուք հասկանում եք, որ այդ հայհոյանքները ինձ են կպնում, ես հասկանում եմ, որ դուք չեք վիրավորվում է ախեր, որև եթե վիրավորվում եք չէի կան, գիտեի որ տենց անելու, բայց ես վիրավորվում եմ, ոնց որ ասենք ինձ վիրավորեն, իմ երեսին թքեն, հասկանում եք, ձեր ընտրողները հիմա ոնց են իրանց ծզգում, ով որ ձեզ ա ընտրել, 100,000-ից ավել մարդ ա ընտրել, չէ, թե չեմ սխալում, ես չեմ ընտրել, պարք ասում, բայց այդ մարդիկ, որ ընտրում ա, ինքը պատասխանատվություն ա ասկում, ինքը ասում ա, ես ընտրել եմ, որ վրդև սենց է շրջում եք էլ ասպեն, վա ես ում, որ ընտրել եք, սա սենցը, նենցը, նա իկը նիկ իրա ոնց ապահում, նա ինքը ոնց ա իրա ապահում, լավ դուք չեք վիրավորում, գոնե ձեր ընտրողների նկատմամբ մի քիչ հարգանքով եղեք, մի քիչ հարգեք այդ մարդկանց, չէ որ նրանք են մեր հայրենակիցներն են, մի հատ հիմա խելոք են, խելոք չեն, էս են, էն են, ով ինչ ասես չի ասում, իրար նկատմամբ այդ ատելության մտնորդ են մի կողմ, բայց գոնե այդ պատասխանատվությունը զգացեք, ձեր էջում մի հատ Արցախի մասին պոստ չկա, կամ դուրս եկեք Facebook-ից ընդհանրապես, եթե չեմ սխալվում, բանը, առաջին նախագահի կինը չունի, էջ, Լուսավոքի Ռիտանը չունի, եթե չեմ սխալվում, դուք է մի ունեցեք, բելա Քուչյանը չունի պոստ, բան էջ, չէ երևի, չգիտեմ, չեմ նկատել երևի, դուք է մի դուս եկեք, որովհետև ձեր այդ ինտերնետային այսպես գործնեությունը բացի ջղայնությունից և զզվանքից մարդկանց մոտ ոչինչ չի առաջացնում, մի արեք դա, մի վիրավորեք ինձ, իմ հետևորդներին, ձեր ընտրողներին, որովհետև դուք այլևս հասարակ ինչ-որ տենց լրագրողի ինչ եք, դուք այս երկրի սիմվոլներից եք, որը ոչ մի կերպ չի համեմատվում այն կերպարի հետ, որը որ դուք հիմա խաղում եք, դուք կամ չեք հասկանում ինչ եք անում,
եւ դա վտանգավոր է։ Կամ հասկանում եք ինչ եք անում։ Դա ավելի վտանգավոր է եւ ինձ համար անհասկանալի։ Երևի թե այսքանը։ Չգիտեմ, շատ զայրացած եմ, շատ ընկճված եմ, ոչ միայն մեր հայրենակիցների համար, որոնք որ գտնվել են մեր պատճառով, մեր բոլորիս պատճառով, եւ ավելի շատ քաղաքական գործիչների պատճառով, որի ներկայացիչները անգամ դուք էլ եք, հա, որպես քաղաքական գործիչ, բայց կողքին կանած, այսպես հայտնվել են այդ վիճակում, հա, շատ վատա, շատ վատա, դա մանրուկ չի, դա շատ կարևոր բան է մեզ համար, եւ ինձ մնում է ցանկանալ ձեզ միայն բարձրացնելու առողջություն։ Գրանցվեք, գրանցվեք, ալիքիս, գրանցվեք, գրանցվեք, չեք գրանցվի, ջայնան գրանցվեք, քան դիպենք։